Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, ես գտնվում եմ ամառային արձակուրդում, վայելում եմ իմ ամառային հանգիստը, հաճախ լինում եմ լեռներում և ուզում եմ ձեզ տեղեկատվություն տալ եղանակի մասին։ Պետք է ասեմ, որ առաջիկա օրերին հանրապետության հատկապես տաք գոտիներում, Սյունիքի հովիտներում, Արարատյան դաշտում, այդ թվում նաև Երևանում մի փոքր շոգելու ենք։ Հունիսի 18-ից 20 ընկած ժամանակահատվածում հարավարևմտյան տաք օդային հոսանքների ներթափանցման պայմանավորված, ըստ հայ հիդրոմետի կանխատեսումների, հանրապետության ողջ տարածքում օդի ջերմաստիճանը կբարձրանա 3-ից 4 աստիճանով։ Ամենաբարձր ջերմաստիճանները կգրանցվեն հունիսի 20-ին, Արարատյան դաշտում հասնելով մինչև 36-ից 37 աստիճանի, Երևանում մինչև 35 աստիճանի, Սյունիքի հովտային գոտում մինչև 36 աստիճանի, որից հետո հունիսի 21-ից սկսած օդի ջերմաստիճանը կրկին աստիճանաբար կսկսի նվազել։ Չնայած օդի ջերմաստիճանի բարձրացմանը, հատկապես հանրապետության հյուսիսային շրջաններում գիշերը և երեկոյան ժամերին ամպրոպային բնույթի կարճատև անձրևները կպահպանվեն։